Սարկերին հողերը ձերքերը սարան 900 հեկտար հողը չի դեմում ձերքն է։ Մեր հողերը մա մարդու ձերք անցելով բավեք կերին հետեշք մեկ ապեմ չունի, մեկը ճիգրաշենցի անթոյին ձերքն է անցել հողը։ Մեր հողերն են արը, սաղինը տավել է մեծ գենդիրան իրեն ձերքն է, մեկ ալ իրեն ձերքն է, բայց մեր հողերը լարի բուրուշի ձերք է։ Տնտեսության պատկանող հողը բաժանվի ամբողջ գյուղի ժողովրդին, ընտանիքներուն։ Ես ունիմ 2 հեկտար, մեկ ալ նա ունի 12 հեկտար։ Հպինչը, եթե ես այեմ ես նույն գյուղացին, ենիկա է նույն գյուղացին։ Ենիկ պայի ծունատքով, մենքա պայինք 12 հատքով։ Житель села Джиграшен Антроник отказался давать комментарии радио Нору. Он ответил нам устно. И на обвинения жителей ответил. На территории села Мамзара у него нет земельного участка. И добавил, что территория села Мамзара, около 700 гектаров земли, входит в национальный парк Джавахети. Там только 100 гектаров земли не входит в национальный парк Джавахети. И данная территория использует житель села Гондура.